Ամեն մի զուգարանի թուղթ չէ, որ պետք է կնիկ դնել և սեփական ստորագրությունը վրեն դնել, անունը դնել որոշում։ Այսօր ունենք կալանք տվող դատավորների այսպես տրամաբանություն, և արդարադատության նախարարը այս առումով լիարժեքորեն արտահայտեց այս մարդկանց գործողությունները, որ նրանք անում են այս դատան։ Նրանք ունեն ընդամենը մեկ գործառույթ, և դա կալանք տալն է։